երաժշտությունը ավելի ինձ համար բարձր հոգևոր արվեստի ժանրերից է եւ իթագույն է ինձ համար արվեստի, որովհետեւ շատ վերացական է եւ շատ հոգևոր է։ Երբ որ ասենք հարց է լինում կամ ես ուզում եմ ինչ-որ երաժշտական գործ ասենք գրել, շատ հետաքրքիր վիճակ է ստեղծում, որովհետեւ շատ անգամ աշխատում ես, չի ստացվում, բայց այդ ժամանակի ընթացքում այդ որ խմորումը տեղի ունենում քո մեջ, այդ ամեն ինչը, ոնց որ հետո մի անգամից մեկ էլ ինչ-որ մի բանը միանում ու դու կապ ես ունենում, ոնց որ տիեզերքի հետ, Աստծո հետ, այսինքն Աստծո ներկայության պատճառով դու կարողանում ես ստեղծագործել։ Իրեն է գալիս այդ վիճակը ու շատ ուրիշ ինչ-որ սենց ոգևորման սենց պահ ես դու ապրում ու կարողանում ես գտնել այն երաժշտություն, այն մեղեդին, որը ավելի երկար կյանք ունի ու ավելի մարդկանց էլ հասնում է։ Ունեմ այդպիսի գործեր իմ կարծիքով և ասեմ, կարող եմ ասել, որովհետև արդեն բավական ժամանակ է անցել, ասենք գործ ունեմ, որ 20 տարվա պատմություն ունի և մարդիկ այդ գործը հավանում են, գնահատում են։ Մեկ ասենք իմ Անուշ հայրենիք գործն է, որը ինձ դուր էր գալիս, բայց ես չէի պատկերացնում, ասենք մարդկանց կհետաքրքրի։ Երկրորդը Սուրբերու աչքեր գործն է, որ ասենք Եղեռնին է նվերված, և 90-ամյակն էր, ես պարտքի զգացում ունեի, որովհետև մերոնք Արևմտյան Հայաստանից են և շատ զոհեր ունենք իմ ընտանիքի, ուրեմն անդամներից, տատիկ պապիկներից մահացել են այդ ժամանակ, ուզում էի անպայման մի ստեղծագործություն գրել ու շատ զգուշ էի մոտենում ու մեջս վախ կար, 10 տարից ավել է ինքը հնչում է հուշարձանի տակ, դրանից ավելի բարձր գնահատական ինձ համար չէր կարող լինել։ Աստվածաշնչը կարդացել ենք, գիտենք պատվիրանները, բայց պահել պատվիրանները շատ դժվար է, շատ։ Այս գայթակղությունը շատ է աշխարհում և համապատասխան չարուժն էլ է, հավասար ուզում մեր մեջ մտնել և մեծ պայքար է գնում։ Դրա համար ասենք կախված է, թե այդ մարդը ինչքան կամքի ուժ ունի և ինչքան է պատրաստված, ինքը պետք է խիղճ ունենա անպայման, ինքը պետք է դաժանության դեմ լինի։ Ես ունեմ գրած գործ, որը հենց նպատակ ունի, որպեսզի երիտասարդ ծերունին բերի դեպի աստվածաշնչային արժեքները, ընկալումները, և մի հատ ուզենան գնան նորից կարդան աստվածաշունչը, որտեղ աստվածաշունչը մի կարդալով, 10 կարդալով չի, ամեն տարիքում ուրիշ բաներ կա, ոնց էր տողերի մեջ բան ես բացում կես համար։ Եվ այդ գործն ենք արել իմ ընկերներով, որը հենց աստվածաշնչյան թեմաներով է, 7 մասից բաղկացած։
շնորհանդեսին այդ ժամանակ երկու մաս հնչեցրեցինք։ Շատ դժվարությամբ, որովհետև ինքը ծախսատար է, շատ մարդ է աշխատում, երաժիշներ, տարբեր երգչախմբեր, ու մոտավորապես այդ օրը 90 մարդ մենք կարողացանք դեմ բարձրացնել, շատ դժվար էր։ Երբ որ մենք գործը գրում էինք, ես հատուկ գնացի Տեր Գյուրեղի մոտ, ասեցի ինձ օգնիր, վերնագիրը դնեմ ու մասերի բաժանիր, կարող էր լինել 9 մաս, 12 մաս, 10 մաս, ինքը վերնագիրը դրեց Լուսո ճանապարհ, որը իմաստը Քրիստոսը լույսն է, հենց վերջի խոսքերն էլ դա է ասում, ես եմ լույսը, ով ինձ հետևի խավարում չի մնա, ամեն ինչ ասված այս կանով։ Շնորհյալ սերտնային ասխաղությունդ ամենայն աշխարհի, Սուրբ ծնունդ մկրտություն մի կտոր է առաջին մաս, երկրորդը փորձություն անապատի կտորն է, երրորդը քարոշչություն, ես քարոշչության ժամանակ խառնվել էի իրար, չգիտեի ինչ վերնագիր կամ ինչ նյութ վերցնեմ, որտեղ շատ ծավալում էր քարոշչությունը, եւ ինձ այդտեղ էլ օգնեցին, ասեցին երանիները պետք է, լեռան քարոզը, չորրորդը արդեն չարչարանք խաչելություն, հինգերորդը հարություն համբարձում, եւ մի հրաշալի կտոր իհարկե դա Տեր Գյուրեղի շնորհիվ է, որովհետեւ ես չէի մտածել դրա մասին, ահեր դատաստանն է, ու վերջի մասը արդեն երկնային արքայություն փառաբանում։ Աստված իմ մեջ, ես զգում եմ միշտ, երբ որ ասում եմ ստեղծագործում եմ, երբ որ քայլ եմ անում ու այդ քայլը ես կշռադատում եմ, քննադատում եմ այդ քայլի, ինչ կանով է դա ճիշտ, ու Աստծո ներկայությունը ինձ օգնում է, որպեսզի ես գտնեմ ճիշտ ճանապարհը։ Մարտին Արարոյան, ես ճանապարհ ուրախությունից երրորդ մասը